Մենք Փարիզում բնակվող մի խումբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, անհանգստացած լինելով այսօր Հայաստանի ներկա իրավիճակով, ինքնաբուխ հավաքվել ենք Բաստիլի հրապարակում եւ կոչ ենք անում ու պահանջում Հայաստանի Հանրապետության իշխանություններից ոչ մի դեպքում չգնալ արյունահեղության ու չկրակել Սասնա Ծռեր տղաների վրա, քանի որ նրանք գնացել են այդ քայլին ձեր իսկ վարած դավաճան քաղաքականության արդյունքում։ Ամեն մի թափված կաթիլ արյան համար պատասխանատվությունը կլինի ձեր խղճին, բայց քանի որ դուք խիղճ չունեք, դա մնալու է ձեր վզին։ Մենք վստահ ենք, որ արյունահեղությունից խուսափելու միակ տարբերակը Սերժ Սարգսյանի եւ իր հանցախմբի հրաժարականն է։ Հակառակ դեպքում եվրոպական ձեր շքեղ այցելությունները կվերածվեն քաոսի։ Լավ իմացեք, եթե ազգի հայրենասեր զավակների գլխից անգամ մի մազ պակասի, ամեն մեկի փոխարեն 100-ը կկանգնի ու այդ ժամանակ էլ չեք կարողանա փախնել ձեր Մոնակոյի ու Նիցի առանձնատները, ու այդ ժամանակ արդեն էլ ոչ մի բան չի փրկի, քանի ուշ չի, առանց արյունահեղության, առանց հայրենադավ ցնցումների, առանց այսօր երկիրը կործանելու, դուք գիտեք ուր պիտի գնաք, դեպի ազատ եւ արդար դատարան, հարգելի իշխանավորներ։